Որ կրակել են երեխան, եկել է Հայևանի պադովալում վատացել 12 տարեկան երեխան, չեմ կարող ասել, թե գոռում է պապաս, այս հարևաններին անունատամ, ընկերներին, բարեկամներին, բոլորը այնտեղ վատացել, ոչ կարողանում եք մի կատ ջուր բերենք, դուրս կան կարա, որ տեսնես, ոնց են կրակում, ասկոլկեք ուղող մեր այատն է լծվել, մեր կրիշա, չենք կարողացել, որ մի բան պատրաստենք, ուտենք, պադվալներում ենք եղել, չենք կարողացել. Ես ոնց կկարամ, դանց է տապեր, քորս երեխ է մահացել է, ինչ իմ անա, բարեկամներ շատ ունեմ զոհեր, շատ ունեմ. Շատ մեզ վրա սնարյաններ շատ են խփել, զոհեր շատ է եղել, եսին սա գյուղատովել ենք. Շատ դաժան օրերը քաշին, ես չէի պատկերացնում, որ ես վիճակին կհասնեինք, դե ինչ արած, Ղարաբաղը թողնում ենք, հեռանում, վերջը։